Բարոնավետիս 3 ձեզ եւ ձեր գործընկերներին բերման ենթարկեցին։ Այդ ասեք որքանով էին իրավաչափ ոստիկանության գործողությունները։ Ոստիկանության գործողությունները վաղուց անհասկանալի են։ Ինձ թվում է դեր ոստիկանները չեն հասկացել, թե իրենց աշխատանքը որն է։ Պատժել է կամ ու՞մ պատժել է եւ ինչու պատժել է։ Այս կամային ձևաչափ ունեն այդ։ Այսինքն, տեսեք, մեր կողքի մանկապարտեզը հրավիրել էր 25-30 ոստիկաններ։ Ես մտածեցի, հարցեցի ձեզ, ով է հրավիրել, ով է հրամայել, որովհետև գիտեք 25-30 ոստիկաններ 4-5 ժամով զբաղացնելը, ինչի համար մանկապարտեզի տնօրենի պահանջով, այսինքն այդ անձնական զորախումբը, այդ ինչա, այդ պետության ոստիկանությունն է, թե անձնական ոստիկանությունն է, որից հետո եկան կարմիր բերետավորներ, պատժի ջոկատ եկավ, որպեսի պատժի ուսուցիչներին։ Հա, ես չգիտեմ այդ ինչ սկզբունքով են իրանք շարժում, բայց գիտեք ինչ, ես այդքան մտածելուց հետո եկա այն եզրակացության, որ այսօր մշակութային բախում է տեղի ունենում։ Ոստիկանական, սովետա ոստիկանական, սենց ասեմ, ռաբիզի բախումն է բարձր մշակույթի հետ, մանկավարժության հետ, ասենք ռաբիզը ավարտված հոգեբանությունը եկելա հասելա դասականին, հոգևորին, դրա համար ինձ ձերբակալեցին, հա, ես այդ արժեքները կրողներից մեկն եմ, եւ ես նկատեցի, որ ամբողջ հայկական մշակույթը, կրողները միանգամից ինձ զանգահարեցին, աջակցեցին, ինչ անենք, ոնց անենք, շատ մեծ ալիք սկսեց այդ իմ ձերբակալությունից, այսինքն ինձ ձերբակալելով փաստորեն արգելեցին մշակույթի մուտքը, մենք ինչ ենք անում այստեղ, մեր կրթահամալիրը ինչու է տարբերվում մյուսներից, այստեղ մշակույթ կա, եւ բուսականության մշակույթն է, եւ երեխաների երկուպարն է, հոգեվոր երաշտություն, այստեղ ռաբիս չի հնչում, այստեղ ամեն ինչը գեղեցիկով է, ծաղիկների մեջ, իսկ հակառակ կողմում կանգնած են հրամայողները և ղեկավարները, ինչ որ բան են ուզում ղեկավարեն, կառավարեն, բայց իրանք էլ չգիտեն արդեն ինչ են ղեկավարելու, ինձ չեն կարող ղեկավարեն, որտեղ ես, իրանք դեռ պետք է հասնեն, բարձրանան, ընկալեն, գնահատեն, այն ինչ որ անում ենք, մենք այսօր քանդակի փառատոն ենք անցկացնում Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում, և գեղեցկացնում ենք օրորի, խաղողի դաշտեր ենք աճացնում, այսինքն շատ կամ ես ծվար զանգված, որը դրա դեմ է, և իմ մեջ տեսնում է արդեն վտանգ, որտեղ այդ մշակույթը, այդ հնացած մշակույթը, այդ ռաբիզը սկսել է նահանջել։ Այ, արդյոք այս կերպ պետական մակարդակով չի արժե զրկվում ուսուցչի դերը ձեզ։ Դե, ինձ թվում է այս բախումն է, որ դրանից հետո, բախումից հետո արդեն մարդիկ սկսեն գնահատել Վիգենին Ավետիսին, Աշոտ Բլեյանին, Տիգրան Մանսուրյանին, այսինքն գնում է վերա արժևորման մի հատ գործընթաց է սկսվել Հայաստանում, թե արժեքը որն է վերջի վերջո, ինչ արժեքներով ենք ապրում, երբ որ չկա այդ ուղղությունը, արժեքային համակարգի ուղղությունը, այս այս կոնֆլիկտային վիճակը ստեղծում, ասենք ղեկավարները չեն կարողանում ղեկավարեն, օրինակ այս շրջանի թաղապետը, չգիտեմ ոնց է կոչվում հիմա, փոխանակ երկխոսության գալիս է, հրամայում է, ինձ է հրամայում, իմ դպրոցում, եթե հրամանին չեմ ենթարկում, ինքը ոստիկան է կանչում իմ վրա, այսինքն ինքը չգիտի ոնց ղեկավարի ինձ, որտեղ այնքան ցած էր հոգևոր արժեքների համակարգը, և այս երկու տարբեր արժեքները չեն կարողանում միասին ապրել այլևս, հիմա միակ ձևը, որպեսի շատ շտապ, շատ արագ պետք է
պաշտոններից հեռացվեն այդ հին արժեքները կրողները, այդ գիսագողականները, գիսաոստիկանները, դրանց պետք է փոխարինեն իսկական ոստիկանները, կիրթ ոստիկանները եւ արժեքներ կրող ղեկավարներ պիտի մենք ընդունենք այլևս գործի։ Ես չեմ կարող շփվել մի ղեկավարի հետ, որը որ ռաբիզա լսում ասենք թե։ Իր ինչ խոսամ ես իր հետ, ինչ առաջարկեմ։ Բարձրագույն գաղափարներ առաջարկեմ, մեկը մերժվելու է։ Իմ կարծիքով եկել է պահը, որ ոնց որ հեղափոխության պահը եկավ եւ հեղափոխվեց, բայց հեղափոխությունը քաղաքական էր։ Հիմա հոգեվոր հեղափոխություն պիտի ապրի Հայաստանը, թե չէ այստեղ չեն դեմանա մարդիկ, այնքան հակասական է ամեն ինչ։ Ի վերջո խնդրի ցանկապատի խնդրի լուծման մեխանիզմը ձեզ ո՞րն է։ Գիտեք, այս ցանկապատի խնդիրը, ես ձեզ ասեցի, սա պատճառ էր, որպեսզի ջրի երես դուրս գա, այն ինչ տարիներ շարունակ մեզ խանգարել է, մեզ փչացրել է, մեզ վարկաբեկել է։ Եվ մարդիկ սովորել էին ցեխաջրերի մեջ ապրել, սուտը դարձել էր օրինական, ասենք մեկը մյուսին ճնշել էր այդ բանտային, այդ տգերի ներկայությունից, հիմա մենք անցնում ենք դեպի գեղեցիկը, տեսեք ոնց ենք մենք կանաչացնում։ Այսպես պիտի ծաղկացնենք մեր երկիրը, բայց պետք է որոշում կայացնենք, որ հրաժարվենք այդ մշակույթից։ Խոսում էիք քաղաքապետի անօրինությունների մասին, նաև հրաժարականի պահանջ եղավ։ Ի վերջո հանդիպել եք նրան, խոսել եք, բարձրացրել եք ձեր խնդրի մասին, ի վերջո ինչ-որ խոսակցություն եղել է նրա հետ, թե ոչ։ Քաղաքապետարանը իրանց տեղակալներով, քաղաքապետով քանի անգամ այցելել են մեզ։ Այցելության ժամանակ շատ հաճելի հանդիպումներ ալինում, հենց գնում են, մոռանում են իրանց խոստումները, իրանց տեսածները եւ քամահրական որոշումներ են կայացնում, ես այսպես եմ որոշում։ Ախր չի կարելի պարտադրել որոշումը, այլ պետք է որոշումը, սա Վիգենին չի վերաբերում, սա կրթահամալիրին է վերաբերվում, այսինքն չի կարելի հրամայել կրթահամալիրին։ Կրթահամալիրը 3000 երեխա կա այստեղ եւ 300, այսինքն մեծ պետություն է մեր, մեզ հետ պետք է հաշվի նստել։ Եվ այն ինչ որ առաջարկում ենք մենք, հիմնավորում ենք, իսկ իրանք գնում են, նստում են իրանց առանձնասենյակներում եւ հրամաններ են արձակում։ Եթե հանկարծ դու չանես իրանց հրամանը, իրանք ոստիկան կուղարկեն եւ քեզ կծերծելով կտանեն բաժանմունք։ Այս 37 թիվը չի։ Եթե չգիտեն իրանք աշխատել մարդկային հարաբերություններ կամ պրոֆեսիոնալ հարաբերություններ, չգիտեն ինչ է նշանակում, իրանք միանգամից պետք է հրաժարական տան, կամ ասենք մեր քաղաքական վերնախավը այդ իմ քայլը հասկանա, որ այդ ձևի մարդկանցով այլևս չի կարող ղեկավարել ազատ երկրի ազատ քաղաքացուն, դե պետք է շատ շտապ օր առաջ ազատվի այդ կեղեքիչներից։ Այսօր ինքնակ կարող է էլ փող չեն կեղեքում, բայց հոգի են կեղեքում, հասկանալով փչացնում են, այն հոգու ծարավը կտրում են, որ ուզում ենք մի լավ բան անենք։ Հարա եկեք օգնենք, դուք մեզ օգնելու համար եք, խանգարելու համար չեք։ Եթե ինչ-որ բան ենք առաջարկում, դա ինչ-որ պատճառ ունի։ Հա, շատ հեշտ է ասել, չէ, ես տենց որոշեցի եւ հակառակ դեպքում քեզ կգնդակահարեմ։ Դե եկեք գնդակահարեք, տեսնեմ ոնց եք գնդակահարում։ Փոխքաղաքապետ Տիգրան Վիրաբյանը 3 երկարուցի գրառում էր արել, որտեղ նշում էր, որ քաղաքային իշխանությունը սպասարկում է երեխաների շահը։ Այս դեպքում արդյոք չի անտեսվում կրթահամալիրի երեխաների շահը։ Ուայ, գիտեք, եկեք չբաժանենք, էլի, երեխաները երեխաներ են, եւ շահերը պետքա միասին լինի, եւ սիրով լինի, եւ հարգանքով լինի։ Լսեք, այս ճշտամանք են սերմանում մեր երեխաների, իրանց երեխաների մեջ, լսի ինչ տարբերություն, մեր Հայաստանի Հանրապետությունն է, մի փոքրիկ հողակտոր է, երկուսն էլ հասարակական սեփականություն են, մեր հասարակությանն է, մենք խորհուրդ ենք տալիս բարեկարգվի, մենք ուրիշ բան չենք ասում, թող բարեկարգ լինի, թող ճանապարհները գեղեցիկ լինեն, լուսավոր լինեն, ինչ շահի մասին է խոսքը, որտեղ գեղեցիկ կլինի, երեխաների շահն է դա։
Այն ինչ որ ես անում եմ այստեղ, քանդակներ եմ դնում, գեղեցկացնում եմ, կարող եմ մանկապարտեզի երեխաների համար չեն։ Իրանք են անցնում, իրանք են վայելում այս ամեն ինչ, այսինքն մենու ձեր չկա այստեղ, հասկանում եք։ Եվ պետք է վերջ տալ այդ բաժանող։ Լսեք, երեք այդ ոստիկանները կանգնել էին, ես ճիշտ ասած զանգահարել եմ ոստիկանություն եւ ոստիկաններ եմ հրավիրել այդ ոստիկաններին ստուգելու համար, որովհետեւ դա նման էր արդեն հայ թուրքական սահման, հայ ադրբեջանական սահմանին, չեք պատկ, այ դա է խաթարում երեխեքի հոգեոր աշխարը, վախի մթնոլորտ է մտցնում, իրանց դասատուին գալիս բռնում տանում են, սա խայտարակություն է, եւ երեխաները այդ ամեն ինչը տեսնելով ես ամիսներ պիտի աշխատեմ, որ իրանք մոռանան դրա, դա հասկանում եք, եւ իրանց երեխեքն են տեսնում, եւ մեր ոստիկաններով, ինչ ասեմ, գորգորալով, ախր չի կարելի կրթական տարածքում բռնություն կիրառել, այն էլ տնորենին, այն էլ դասատուներին, այս սրա մասին է պետք մտածել, եւ սրա համար եթե քաղաքապետը պատիվ ունենար, մի անգամից հրաժարական կտար, որտեղ այսպիսի իրավիճակ հատուկ ստեղծեց ինքը, որտեղ որոշում չեն կայացնում, իրանք ոստիկան են ուղարկում, մենք կայացրել ենք, գնացեք ստիպեք, գնացեք Վիգենին ծեցեք, Բլեանին ծեցեք, բռնության, դա բռնություն է, ես չգիտեմ, այդ ոնց կարելի է կրթական մեծ այգու մեջ հաշվեհարդար կազմակերպել պետական ծառայող ոստիկաններով։ Գոնե ասենք գայն իմ դեմ, ասեն ես տղան տղայի դեմ կռվել, բայց ոչ թե ոստիկանների միջոցով, այն էլ կարմիր բերետավորների, ոնց կարելի է կրթահամալիրի ծամանի մեջ Երևան ասենք տերորիստ բռնողներ, հանցագործ բռնողներ, չգիտեմ, սափրագլուխ կամ կարմիր բերետներով գազաններին բաց թողալ մեր վրա, դա խայտարակություն էր։ Պարոն Ավետիս, մի առիթով ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ ցանկացած իշխանություն գիշատից չէ, եթե ժողովուրդը թույլ տա։ Այս խոսքերը կարող ենք վերագրել նաև այս իշխանությանը։ Միանշանակ։ Մարդը շատ թույլ արարած է, գիտեք, իշխանությունը ընդհանրապես սատանայից է։ Մի հատ շատ լավ ընկեր ունեի, ասում էր, ամենամեծ, ամենահզոր թմրանյութը դա իշխանությունն է, ոչ մարդիկ չեն դիմանում, եւ իշխանությունը այսպիսի մի բան է, որ ուզում ես ավելի իշխանություն ունենաս, ինքը ամեն անգամ պիտի շատացնես քո իշխանությունը, եւ դա հիվանդություն է դառնում, եւ եթե հավատք չունենաս, միակ բուժումը, միակ գարանտը այդ հավատքն է, եթե դու աստված չունես քո մեջ, անպայման քեզ կուտեն, քեզ կուտի քո գործը, քո իշխանությունը, չես դիմանա։ Ես ինքս կասկածում եմ, եթե ընկնի իմ ձեռքը մեծ իշխանություն, արդյոք կմնամ։ Այսինքն ժողովուրդը անպայման պիտի սթափհասնի, ապտակներ պետք է հասցնի իշխանությանը, եթե կամ էլ պետք է լինի շատ լուրջ բան, ընդդիմություն, որ իրանց բախումը օգուտ բերի մեր ժողովրդին։ Մենք քանի որ չունենք, նորից չունենք, սերժի ժամանակ չունենք, հիմա էլ չունենք այդ անդիմությունը, հիմա ժողովուրդը եւ մտավորականները Հայաստանի դեպքում, որտեղ փոքրիկ երկիր է, Հայաստանի դեպքում փոքրիկ երկրում մտավորականները կարող են դառնալ անդիմություն, կարող են պահանջատեր լինել եւ պարտավոր են պահանջատեր լինել, այո, պետք է ժամանակ առ ժամանակ ապտակներ հասցնել, որ հանկարծ երես չառնեն այդ իշխանավորները։ Նման քայլերը տպավորություն չեն ստեղծում, որ ներկայիս իշխանությունը որթեգրել է նախկինի քաղաքականությունը եւ նույն գործողություններն է, հա, իրականացնում, եւ դուք ակտիվորեն քննադատում եք, հա, նախկին իշխանությունը, իսկ ինչպիսին է այսօրվա իշխանությունը եւ արդյոք արվեստագետը գնահատված է նրանց կողմից։ Ես շարունակում եմ քննադատել, ոնց որ ձեզ ասեցի, դա ես պարտավոր եմ քննադատել եւ պահանջել, որովհետեւ պետք է ոչ թե լավ լինի, պետք է միշտ լավ լինի, ոչ թե լավ եղավ, հա, հեղափոխության արեցինք բրցանք, չէ, այդ հեղափոխության իրավիճակը պետք է շարունակական լինի, այլ հակառակ դեպքում ինքը կճահճանա եւ կդառնա նույն սերժական քոչարանական վիճակներ, ինքը եթե չի աճում, ջուրը եթե կանգնում է, ինքը ճահճանում է, այդ ջուրը արվեստագետներն հենց դրա համար են, ալիք առաջացնողներն են, որպեսզի կյանք մտնի այդ մասայի մեջ։ Հետևաբար ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը
դժվար իրավիճակում ա, քանի որ ամբողջ համակարգն էր կոռումպացված եւ տեսեք, ես մտնում եմ ոստիկանություն, ոստիկանությունը ոչ մի բանով չի տարբերվում նախորդ, այսինքն ինձ հետ խոսում էին շատ վատ սկզբում, հետո հասկացան ով ենք, սկսեցին մի քիչ ավելի քաղաքավարի լինել, բայց իրանց մոտեցումը քաղաքացուն, բա դուք ով եք, մենք ոստիկան ենք, բա դուք ով եք, չէ, դուք ոստիկան եք մեզ համար, դուք ձեզ համար չեք ոստիկան, մի խոսքով, այդ հոգեբանական, ասեցի, այդ մշակութային Հայաստանը դեռ պիտի գա, չի եկել, եւ ես նոր կառավարությունն էլ այդ կրողը չի, ես տեսնում եմ, այս երիտասարդները, այդ մշակույթը կրողները չեն. Ես սպասում եմ դեռ կգան այն մարդիկ, որոնք որ իրոք կբերեն բարձր մշակույթ, հոգևոր արժեքներ, մշակութային արժեք, ազգային արժեքներ, վերջի վերջո։ Հա, այս իմ կարծիքով այս անցումային մի հատ բան է, պետական համակարգ է, անլուրջ, մշակութային մշակույթի նախարարություն են վերացնում, ասենք, ես կողմ կլինեմ, եթե վերացնեմ, բայց ավելի լավ աշխատի, բայց վերացեցին, ընդհանրապես վերացավ մշակույթի նախարարությունը, նույնն ասենք Սփյուռքի նախարար, ինչի՞ վերացրեցիք, մեր ազգի կեսը դրսում է, բա ոնց այդ կապը, ընդհակառակ պիտի հազարապատկեին, այսինքն ամեն դեսպանատուն պիտի դառնար Սփյուռքի նախարարության մի օգնող օղակ, իսկ այսօր չկա, այդ կապը չկա, չի աշխատում, հետևաբար եթե փակել եք, հիմա էլ բացեք, որտեղ տեսակ, որ չի աշխատում։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում իմ բոլոր աջակիցներին, ովքեր որ տեսան, որ ինձ բերման ենթարկեցին եւ իմ կողքը կանգնեցին, ես չէի սպասում անգամ այդքան մեծ արձագանք իմ գոլեգաների կողմից, իսկ կանգնեցին իմ կողքին եւ պատրաստ են շարունակել, որտեղ ես էլ իրենց բացատրեցի, տղեք, եթե հիմա չանենք, հեռու ուշա լինելու։ Եվ եկել է պահը, երբ որ արժեքներ գրողները պետք է ոտքի կանգնեն։